Սիրելիներ, այսօր կցանկանամ ձեզ հետ կիսվել մի շատ կարևոր տեսանյութով եւս, որը շուտվանից մեջս դրել էր Աստված, որպեսզի կիսվեի այս տարբերակով։ Ուրեմն, թուտքի շատ ուժեղ սուր ցավը միանգամից ինչ կամ ինչպես կարելի անցկացնել։ Այս սովորական կրախմանը, օսլան, որ ընդամենը 80 թե 100 դրամ է, եթե ուժեղ թուտքի ցավեր ունեք, հիմնականում թուտքը լինում է կանանց մոտ այդ ծննդաբերությունից հետո, շատ ուժեղ ցավեր են ունենում, դրա համար ինչ խորհուրդ կդամ, սա փորձված միջոց է ու շատ արագ տարբերակ է։ Պարզապես այս կրախմալից վերցնում եք բամբակը, ես հիմա բացեմ, չնայած ծանոթ է ձեզ, բայց ոչինչ, մի հատ ես նորից կբացեմ, կտեսնեք ինչպիսին է մեր կրախմալը։ Ահա, այսպես սպիտակ փոշի է ինքը, այս կրախմալը պարզապես կվերցնեք բամբակով, այսպես կթաթախեք մեջ ու կտնեք թուտքի վրա։ Ես ձեզ ասեմ, ագնթարտային արագությամբ ձեր թուտքի ցավը կանցնի, բայց անուշադրության մի մատնեք, դիմեք բժշկի, այնպես որ որպեսզի հետո հետագայում պարտություններ չտա։ Սա պարզապես, ես ձեզ ասում եմ, միջոց, որը կանցկացնի միանգամից թուտքի շատ ուժեղ սուր ցավերը։ Լվացնում եք այդ շրջանը եւ պարզապես քսում եք այս կրախմալի փոշին, որը չափազանց շատ կօգնի ձեզ։ Սիրելիներ, դուք էլ կիսվեք մյուսների հետ, թող բոլորն էլ իմանան եւ ազատվեն այդ սուր ցավից, թեկուզ ժամանակավորապես։ Այսքան ինչ կցանկանայի, սիրելիներ, կիսվեիք ձեզ հետ, փորձեք, տեսեք, ես 100% ով եմ վստահեցնում ձեզ, որ ձեզ կօգնի, որովհետև սա փորձված տարբերակ է։ Այսքանը, սիրելիներ, մնացեք մեզ հետ, ովքեր բաժանորդակրված չեն մեր ալիքում, պարտադիր բաժանորդակրվեք, սեղմեք զանգակի կոճակը, որպիսի նմանատիպ հիանալի որևէ տեսանյութ պատճթոնեք, ինչպես նաև կիսվեք մյուսների հետ էլ։ Եղեք առողջ։